Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես արդեն տեղյակ են Սյունիքում, ճգնաժամային խնդիրները լուծելու համար երակոմ բանակցություններն Ներքին Խնձորեսկի սահմանային հատվածում բանակցում են հայերը, ադրբեջանցիներն ու ռուսները։ Հայկական կողմից կան տեղեկություններ, որ ներգրավված են պաշտպանության նախարարության ներկայացուցիչներ, սահմանապահ զորքերի ներկայացուցիչներ, թե էլ ովքեր են հայտնի չէ, հայտնի չէ նաև թե ովքեր են բանակցում ռուսական կողմից ու ադրբեջանական կողմից, ոչինչ հայտնի չէ այդ թվում նաև ինչ բովանդակության քննարկումներ են, ինչ ձևաչափով մեզ այստեղ նկարահանումներն արգելված են, տեղեկություններ իմանալ չենք կարող այս պայծառությամբ։ Միայն օրվա ընթացքում մի ռուս մոտեցավ, ով կես կատակ, կես լուրջ ասաց, որ ամեն ինչ լավ է լինելու, սակայն դա չի նշանակում, որ խնդիրը լուծվելու է հոգուտ Հայաստանի կամ հոգուտ Ադրբեջանի, այլ խնդիրը լուծվելու է, ասաց, այնպես ինչպես որ պետք է մենք այլ ներկայացուցի հայկական կողմից, թե ռուսական կողմից չենք հանդիպել եւ որևէ տեղեկություն չեն տվել։ Նշեմ, որ մենք արդեն լրագրողներս 3 ժամից ավելի է, արդեն 4 ժամ է գտնվում ենք այստեղ եւ ոչ մի արդյունք չկա, կարծեք թե դեռ չեն ավարտվել բանակցությունները։ Փաշինյանը անվտանգության խորհրդի նիստը վիրեց, նշեց, որ Սյունիքում իսկապես իրավիճակը ճգնաժամային է եւ ասաց, որ պետք է դիմել ՀԱՊԿ մնացյալ թեմաներով, նա դրմփակ նիստը վիրեց իր գործընկերներին։ Դեռևս այսքան արգելի հեռուստադիտողներ, դուք շարունակեք հետևել մեր լրահոսին։